Գևորգյան հոգևորիչ ճամարանիսաները հաջող են միջբուհական տարբեր գիտաժողովների մասնակցում։ Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետում այսօր կայացած գիտաժողովին զեկույցով հանդես եկան ճամարանական 2-ան։ Դավիթ Սարգսակյանն առաջին անգամ է մասնակցում նման հանդիպման։ Աշխատանքը 1 շաբաթվա ընթացքում է պատրաստել։ Օգտվել է հիմնականում արտասահմանյան աղբյուրներից։ Արևելքից արևելք խորագիրը կրող գիտաժողովի շրջանակում նա ծննդոց գրքի և հին մերձավոր արևելյան գրական պատումների միջև եղած նմանություններին անդրադարձավ։ Ուսանողները թեպետ ուսումնասիրում են տարբեր կրոններ, մշակույթ, որ իր մեջ պարունակում է հավատալիքները կրոնական, բայց քրիստոնեական ընկալումը իրենց մոտ շատ ցածր մակարդակ է։ Գալով այստեղ տեսանք, որ ուսանողությունը այնքան էլ տեղյակ չի ծննդոց գրքի պատումների կապի հին մերձավոր արևելյան առասպելների այդ կապի միջև, եւ փորձեցինք ներկայացնել, որպեսզի ծանոթանան եւ հետագայում, եթե հետաքրքրություն առաջանա նրանց մոտ, դիմեն կամ հետաքրքրվեն այդ հարցերով հետագայում իրենց դիպլոմայինների համար, թե կուզի։ Արման Սարգսակյանի տարբերություն Դավիթի միջբուհական հանդիպումների մեծ փորձ ունի։ Մարդու մասին պատկերացումները ուղղանում եւ նոր կտակարանում։ Սա նրա զեկույցի թեման էր։ Թեման հետաքրքիր հարցադրումներ առաջարկում, մասնավորապես Ղուրանյան եւ Աստվածաշնչյան մարտաբանությունների զանազանում եւ տարբերակում, թե ինչպիսի նմանություններ կան եւ ինչպիսի տարբերություններ կան։ Այսօր հաճախ կարող ենք լսել այսօր ժամանակակից էկումենիկ եւ միջկրոնական երկխոսությունների մեջ մեծապես շեշտվում է նաեւ այդ տարբերությունների եւ նմանությունների շեշտադրումը, թե Ղուրանյան, թե Աստվածաշնչյան մարտաբանությունների առումով։ Միջբուհական գիտաժողովներն իհարկե խրախուսելի են, սակայն երբեմն ուսանողները կազմակերպական փորձի պակաս ունեն, ինչպես օրինակ այսօր։ Մերի Հովսեփյան, Ռոբերտ Խարազյան, Եկեղեցական կյանք։